Ես գնում եմ պատերազմապատ տարածքներում, ուր պատերազմազերծումը քաղաքականություն է լրբի շոր հագած, ուր տաքուկ ծոցերն արագ են փոխվում ավելի, քան խղճուկ բարելի կինը, ուր երջանկությունն անարակ աղջիկ է, տնից վաղուց փախած, ուր բարեկեցությունը արդեն երկվանից ուղիղ չի նայում, մի աչքանի հրանոտների, մի ոտնանի հրթիռների, մի թևանի խաղաղության առնոտ աչքերի մեջ, ուր հոգու անդորը յոթ սարից այն կողմ ճամփաբաժանի նստած ծերունու աչքերում է տակ, ես գրում եմ տարածքներում պատերազմապատ, օրերից մի օր գրիչս կճչա երազանքի մասին իր այնքան վարդագույն, որ երբ մեծանա, հրանոտների սիրտն է խրվելու։ Բարև, դու եկար, չէ, չես ուշացել, դու երբեք ուշացած չես լինում, այդ միան ես կարող եմ շտապել, գիտեի, որ կարող ես, միայն թե, իսկ գիտես, որ քան քրքրեցի ինձ, տղերքի սարած քարացած հայացքներում, ինքնագերազանցումի աներկբաթ ռիչքներում, սխրանքներում աննախադեպ, հոգիս, միտքս, զգայականն ու անզգայականը խառնվել էին իրար, բայց դու չկայիր, ինչու էի շտապում, ինչպես երբեք, ում էի ուզում ժոպե առաջ հասցնել իմ բաժին պատերազմը, և ոնց էի չէի հասկանում, որ պիտի գար քո պայթյունը, որ ապրումներս պիտի ժայթքեին սպասվածից ավելի ուժգին, ավելի ազնիվ, ավելի նվիրական։ Ինչ, խղաղվե, ես ընդամենը վերապրում եմ, իսկ գիտես, երբ վիշտը տակ լավայի պես գալիս է լապելով իր ճամփին, մարդկային կերպն ու հոգեկերտումը, ու շուրջը դայլևս փախչելու տեղ չկա, ինչ փրկություն ես դու, հիմա և այսու հետ քեզ հետ միասին պիտի տանեմ այն օրերի անտաններին, 25 ապրիլի, կեսգիշեր, հանկարծ շիկացած բարերը ներխուժում են միտքս բերելով հետաքրքիր մի ռիթմ, քայլերթային շեշտադրումներով, Երևան, 2 ապրիլի, ծախվել է ժամանակն անսեր, Արցախը կրակի մեջ է, դեռ 3 հավատը կույս էր, ոնց, սա է սկիզբը, հենց այսպես, այո, հենց այսպես, հրամայական, որ պարտադրես թղթին տալ, այնքան կարճ ու այնքան երկար պատերազմի բոլոր առանցքային օրերի ժամանակագրությունը, 2 ապրիլի, 3 ապրիլի, 4-ը, 5-ը, 10-ը, բայց երբ է եղել պարտադրանք այսքան ոգեղ է, այսքան ճշմարիտ, քարորիական չէ, աղոտք է, տղերք, արձեր հոգիները, բայց ես այն չեմ շշնջացել աղոտքի պես, այլ հնչեցրել եմ իպրև արժանապատիվ հաղթության խրողտ քայլեր, իպրև բողոք ուղված մեծ խաղացողներին, իպրև կենսակերպման բանաձև, իպրև մեր ինքնության անշրջելի ընթացքի բացված առագաստ, իպրև դարերին պարզված հաղթաթուղթ, տղերք, ես բերում եմ ձեզ իմ խորին խոնարհումը,
Ձեր գործածան մեկնելին ու անօրինակ սխրանքների հավուր, մեր ինքնության ճանապարհին ձեր դրած այն բարոյական նշաձողի, որի գաղտնիքը որքան էլ որ փնտրենք մեր երակներում, միևնույն է, ինչ որ բան կմնա չբացահայտված. Բայց մի բան հաստատ է, դրանից մի խազ ներքև իջնելու իրավունքը չունենք, անգամ եթե շատ դժվար լինի. Որքան արժանապատիվ է, երբ ձեզանից է սկիզբ առնում այս փոքրիկ ու մեծ հայրենիքը. Ընդունեք իմ այս հուշաքարը, որ կանգնեցրի ճերմակ թղթին իմ փառս ձեր անկոտրում կամքի և հոգու ազատության։ Երևան, 2 ապրիլի, ծախվել է ժամանակն անսեր, Արցախը կրակի մեջ է, դեռ 3 հավատը կույս էր, սահման հայացքը տարնոտ, ձեռքերը կապ կպված խաչերով, մի մարմին լեշաթև, վավաշոտ, տարփում է ծոցիդ մեջ տանկերով, ու տղան առավոտ նաչքերին պատրում է խղճի դեմք նարճճե, իջնում են արնոտված գրքերին երկնքի պսակները փետրե, ու շեներ արկերի սև կրծքին, պուրպուրե նզովքին հանդիման, կտրված ականջներ աղոտքին մարմիններ խոշտանգված անխնա, ու լրած սավնոսներ քարացած զմրսված գույներով ցավի, ու ծերեր գնդակից ծանակված, ու ծերեր երկնքի ծավին։ Աշխար, կորել ես չկաս, չքվել ես հավատի աչքից, ու մերկ ես այնքան, որ ես եմ բարորում քեզ նորից։ Բարձրացան տղերք նալիքին, զարկվեցին, զարկեցին անցան, երկինքներ փլվեցին ճամփեքին, ու աստղեր ջրերում որփացան։ Ո աշխար բարձրագոչ ու ծեկ-ծեկ, անսիրտ, անգլուխ ձիավոր, պարոնայք, գուցե թուլացնեք փողկապները ձեր նավթահոտ։ 3 ապրիլի, կանգնել ենք, մի սեր ենք, մի հոգի, մի մարմին, բազուկներ հաղթական շարքվել են, ձեռնոց են նետել մեր կամքին, վարվում են լուսեղեն կրակով, պրկվել են մեր իղձեր նանարիք, ամեն ժամ նոցվում է փառքով, սանձվում են խապկանքներ անծաղիկ, հողը սուրբ ծալքեր է բացել իր կրծքին վիրավոր ու հեք, տղերքը հավերժն են ծոցել, տղերքը վահան ու տեք, ակոսվել հոսում են երկինք, ակոսվել արմատն են գնում, ու դաս է լրելյան ու անգիրք, ու ցավ է արև է ծնում։ Աշխար, կորել ես, չկաս, չքվել ես հավատի աչքից, ու մերկ ես այնքան, որ ես եմ բարորում քեզ նորից։ Ջլատված մարմաջներ ճիվաղի, ածխացած տանկերի բոցերում, փախչում են սելջուկները վայրի, թողնելով աղոտքները վարձու։ Հայրմերի խաչեղեն հողերին, թողնելով աղոտքները վարձու, լրկում են թլպատված վախերը, մոլուցքից ցնծում են, ցնծում, զոհեր են անհաշիվ, անհամար, կծկտուր խոստումներ են կավճե, և ինչ կա լրբերին անհնար, թողել են դիերը անհասցեր, ու նրանց գարշահոտը դանդաղ հասնում է քիմքին տխմարի, բայց նեղ են ճակատներ նավախ, ընկել են փափուկ բարձերից, բայց նեղ են ճակատներ նավախ, արնազեղ ծալքեր են դարին, անբարով, անբարո աչպարար, բեմին են կրկես քարայրի։ 4 ապրիլի, կանգնած ենք, բաստված է մեր հոգին անբասիր, հայրերը որդիներ են դարձել, սահմանը թնդում է երկսիրտ, Արցախ, ինքնություն անկոտրում, ծփում ես փարքի թևերին, արդարի կոհորդումն անդդրում, թմկում է գալիքից զարկերին։ Սփյուռք է, միակամ, միաձույլ, բռունցք է պարզված բախտին, ալիքվող երթեր են բուրբուր,
աշխարհի ցեղերից անդին, ալիք որ ողոք է բուրբուր, շպրտված օրերին զազիր, գալիս են ոգեղեն անսրսուր, գալիս են լուսեղեն արծվասիրտ, գլորվել թափվում են անել, մահիկներ լուսնի կոնքերից, այրվում են կորկեր, դրոշներն անարգած միֆերի, զարթնում է թմբիրից տոլերանտ, աշխարհը իգիլներ շապկած, կոչել են անհասցե ու խեղաթ, հաշտության արգանդից վիժած, կոչել են անանուն, անհասցե, որ քանի պատերազմ են լրկել, թող այս մեկն աստված չարասե, թող այս մեկն աստծուն տանի վեր, վիրավոր հողերի խուլ տնքոց, անհեշտան կրքերի խառնարան, ու տղերք սրբություն սրբոց, ու տղերք, որեր տուն չդարան, հողի բաց վերքերին ծնկեցին, խնկեցին հին կռիվ հայրենի, դեպի վեր, դեպի վեր, դեպի երկինք, խոյացան հավերժի աչքերից, աշխարհ, կորել ես չկաս, չքվել ես հավատի աչքից, ու մերկ ես, ու մերկ ես այնքան, որ ես եմ բարորում քեզ նորից, 5 ապրիլի, աղերս է, աղերս է մի կտոր պատվի, պարտության ներքնաշոր հոտոտել, հասել են հաշտության սեղանին, մի ծեցված քարոշեց իսակարգ, տենդահար փրել են սեղանին, չեն կտրում կրակե պորտալարն անպատիժ թողնելով ճիվաղին, դադար է մազից էլ բարակ, արնոտ է ոտնահետքը լուսնի, ականով պատրաստված մի գերան գցել են կամրջին մեծ հույսի, ոտ տղերք, որ ելակ ալիքին, տարիներ դարեր սանձելու, տղերք կանգնեցի գալիքին, կապելով մեր ձերքեր նիրարու, պխտորված ակունքներ զտելով, կապելով մեր սրտեր նիրարու, գոյության մեր դասը մեզ տալով, գոյության մեր կերպը ցնցալով. 10 ապրիլի, հույզերը, ապրիլյան մղձավանջ հոգեհար, փոխանակում է մեր սերը ատելության հետ հավասար, ծնորք է անսահման, անեզերք, թրպատված տեսիլներ խավարի, խեղված են հերոսներն անվեհեր, սարսուր է բուրում ալենին, խաչեր են, խաչեր կարմիր, ձերքեր են գթության ոցված, ու ցավը դարձել է բամբիր, ու ցավը դարձել է ընծա, բերում են հողին պահ տալու խիզախման մի լուսե պայթյուն, բերում են մեր հոգին գաղթելու դեպի լյարըն, դեպի խորքը մաքուր, Երևան, դարերի լուսաբաց, ցնցում ենք թևերին ճշմարտի, մեր հույսը մեր բարձի տակ դրած, խմում ենք գինին անպարտի, պետք չեն վերաբաց խոսքեր, պետք չեն դատուկները,
Որևի կյանքի համար կռվեցին տղերքը, որ ամռան դեմքից երբեք շոպիտ չորացի։ Բոլորի կյանքի համար կռվեցին տղերքը, որ ամռան դեմքից երբեք շոպիտ չորացի։ Ձեր ամար դեմքը միշտ մեր սրտերում են, չկորան տղերքը զողվեցին հանում, մեզ հարպարորում է ձեր սրտերի հուրը, մահնենք իմացյան մենք կոչում անմահություն, մեզ հարպարորում է ձեր սրտերի հուրը, մահնենք իմացյան մենք կոչում անմահություն, մահնենք իմացյան մենք կոչում անմահություն։ Հանկարծ ծողերի սարցակ դաշտերում պայթեցին արկերն երեք գիշերվա, երկը սահմրկեց ամեն մի բանում, շուրթերիս վրա նուր փոշիացավ, ես վահանեցի զգաստությունն իմ մութ դիտակետում տրոփող սրտով, ասես որոտած ցավերիս գույնը, ու ես վահվան դեմ կանգնեցի խրողտ, ուսերիս առած տանում են հիմա չծնված երգիս դին անշարժացած, ու ոչինչ այս լիր աշխարհում չկա, բացի զինվորի հեքիաթը լրաց։ Հանկարծ ծողերի սայրված դաշտերով նրա երազի քամին վշվշաց։ Ներսս ձայներ են օտար, անծանոթ լցվել, օրերից երակն են լիզում, ցավը դարձել է նորից հավակնոտ ու հոգուս վրա քարեր է դիզում։ Ներսս ձայներ են, ոնց անեմ լռեն, տագնապ նայսան գույն իմ մեջ քարանա, հրանոտները ընդմիշտ պապանձվեն, ձեր մի աչկանի են բվի նման, ձայներ են կավճե, օտար, անծանոթ այրի բնազդիս երակն են լիզում, այս կույր սպասման կրքից բավաշոտ աշխարհի դուրսը ներսից չի սազում։ Հարաբերական անդոր է, պորտալարը բաց, Էյզենշտեյնը հաստատ կմնարապշած, որ մտքի թռիշտն իր այդ հանճարեղ ժամանակների ու տարածության երակը կտրած, կարող է հասնել հայազերական սահման չարչրկված, ու դարեր կերտած մի ողջ ժողովուրդ ամենը մի կաթիլ կխելագարվի, հարաբերականության ու իրականության արանքը խցկված։ Ես ամեն առավոտ ուզում եմ բռնել խաղաղությունը, նա լպրծուն ձկան պես թռում է ձերքիցս ու չլմփոցով ընկնում հիշողության գիրկը, ու ես չեմ հասնում ետ բերել նրան լույսի ակվարիում, ես նրանից ավելի շուտ եմ շնչահեղձ լինում։ Ես ապրում եմ խոցված հրադադարի քթի տակ, ամեն օր վիրակապում եմ վերքերը նրա, բայց անօգուտ, թուրքը մնացել է թուրք, ու մինչև հիմա վզին ոչ մի թոք չկա, հրադադարի տնքոցները լսում են երբեմն, ոմանք վերլուծում են, ոմանք արհամարում, հենց այդ պատճառով էլ նա չի ապաքինվում, բայց ես շարունակում եմ վիրակապել նրան 22-ամյա այդ խեղճ թշվառին, բայց այնքան զգույշ, որ հանկարծ մի օր նա իմ ձեռքերի վրա չմեռնի, ես ապրում եմ խոցված հրադադարի քթի տակ, անհաշտ մի դաշնությամբ, ու թե գոյակցումն այս մի քիչ էլ երկարի, թուրքական տենդի խրախճանքները կգան լափելու խիղճն այս աշխարհի։ Yeah, that's
Բարերքիր մեր սերն է, հենք նու ապավենն է, Արարատ մեր լերն է, Հայաստան, Գուրգուրիր շովերով արվի, Պանուրիր հովերով սարերի, Ույն հուսիր սրտերու ագերի, դու երազներ նայրան իմ հայրը, Պատերազմների ու խաղաղության ընդհատված սիրո զավակ ընկեցիք, քեզ առաք հիմքին դառն իրողության ու զզվանքով տտիկ նորից թքեցի, լավատեսությամբ որքան զարդարեցի, այդպես էլ խաղաղություն դու չդարձար, անարյուն գիշերների դիրակով հոսեցի, բայց մեկ է, անդավադիր չլուսացար, փրկել ուզեցի քեզնից օրերը սպատակ, չէ, չկարծես, թե ես այդքան նաիվ էի, պարզապես դու էիր այդքան անփառունակ, որ քեզ հավատացողը պարզապես ես էի, պատերազմների ու խաղաղության ընդհատված սիրո զավակ ընկեցիք, դու բաց երախն իմ իրականության ցավիս շարանին շողշողացող ժանիք, երբ ես ուզում եմ ինչ-որ բան գրել, սև ճրված աչքերով, վավաշոտ հայացքով, վսկտված խղճով, անսանձ ու անբարո, կրակոցներ նազերի հաշվելուց հետո, ամեն մի տարս դառնում է մի արկ։ Ես գիտեմ մի օր կպայթեն դրանք խաղավազերծված մտքերում այն կաղ, ուր պատերազմը ինքնահեշտանք է, որից չի ծնվում և ոչ մի երեխա։ Ահա գալիս եմ ձայների խորքից, ահա լռում եմ օտարի նման, բայց ինձ մի վանեք ձեր ծածան մտքից, եկել եմ պատմեմ ցավեր աններկա, ես հեք սլացք եմ հազարապարաթև, ձեր մանրակերտը դրեք տողնի վար, ձեզ կծածանեմ դարերում հնչեղ ու խղճի զայնին նորից պահ կտամ, բացառումներում մեր կապարանոց ինքնապավումով կպայթեմ ձեր մեջ ու դղրդյունս ահեղնավորոտ, նորից կփրկի սերը շնչահեղց, ահա գալիս եմ ձայների խորքից, ահա լռում եմ օտարի նման, անգամ թե ես չեմ պոետը վերջին, մեկ է դուք եք իմ երգերի վկան։ Ես պատերազմ եմ ծամում ամեն օր, հացս դառնացել է օրերի քիմքին, երեկ նուղում եմ ռովարտակով, վաղ նուշացել է բոլոր գրքերից, ես պատերազմ եմ փռել սեղանիս, բայց անկոչ բնաստ չեմ դրել վրան, ես ձգանել եմ ձայնը իմ խղճի, որ խապկանքները էլ չթպրտան,
Օրեր եմ այրում իմ ամենօրում, ու ամենօրում ծավալվում եմ նոր, բազմապատվում եմ ես իմ մահերում, ու իմ մահերից հառնում եմ բոսոր. Ես պատերազմ եմ ծանում ամեն օր, խաղաղությունը ձեր նոր գրքերում չմնա տկլոր. Ես ամեն առավոտ լուսանում եմ հոսելու ճակատովս վար. Հայրենիք! Թափելու գիրկդ լայն բացված, բռնելու ձեռքդ հարազատ, հավատալու, որ պինդ եմ բռնվել, պնդելու ինձ քո բացառումներում, քեզ բացառելու տրտունջներից իմ. Բայց գոնե մի անգամ չեմ հարցնում քեզ, պատմիր ինձ մի քիչ, ինչ կա չկա, երկիր. Բազում գետեր, գեղատեսիր, բազում լճեր, սիրոնատես, ու բնության են ամկյոն, ասես կտալ է գեղանի, ուր հարարիչ է պատկերեր, արդացորանք միր հանճարի։ Աշխարում շատ լճեր կար, գետեր լայն ահում, բայց մեկ մեր արակ ստում, սևանք սիրում։ Աշխարում շատ լճեր կար, գետեր Երևան ենք սիրում։
ուստ պանցիր, տեսա ամերը ապշեցի, ու դես պիտի խոստովանը, որ աշխարում չկա պակաս, հարաշկների վեր ու վսեն։ Աշխարում երկրներ կան չկնալ ու սիրուն, բայց մեկ մեր անուշ Հայաստան մենք սիրուն։ Աշխարում երկրներ կան չկնալ ու սիրուն, բայց մենք մեր անուշ Հայաստան մենք սիրուն։ Սահմանին արթուն լուսամուտներ կան, աչքեր, որ հսկում են թուրքահարին, այստեղից են ներս մտնում մեր առավոտները, այստեղից է աշխարը նայում մեր աշխարին։ Մեր սահմանը գիծ չէ, ոչ էլ խրամատ, մեր սահմանը զինվոր է, քաջազուն երակ, որի բաբախով մենք մտնում ենք կյանք։ Սահմանը կարմիր հիշողություն է, արթուն հարվածի, մեզ հետապնդող մեր ինքնությունն է, ոգին հաղթածին։ Խրամատները հիասթափության ու հիացումի քանի խապկանք են իրենցով տարել։ Սահման, բարակած մեր խաղաղություն, հանկարծ չկտրվեց մկրատով արյան։ Հպարտություն, ես պոկում եմ ինձնից գիշերը ցավի, որ լույսով պարուրեմ հպարտությունն այն, որ արանքն է մտել իմ ու ժամանակի, հաղթողի իրավունքով, առանց մի հարցման։ Պատմությունը նորից ճանկերով պողպատե, եկել խզբզում է ճակատագիր նազգիս, տանկեր, հրանոթներ, հրթիռներ, արկեր, անօթաչու թռչող սարքեր։ Ես անվերջ կամացու հուշում եմ նրան, որ զգուշանա, որ զարթոնք է նորից։ Հետո ցույց են տալիս հպարտությունը, որ կանգնել է արանքում իմ ու ժամանակի, հաղթողի իրավունքով, առանց մի հարցման։ Ես պոկում եմ ցավի գիշերն ինձանից, որ լույսի մեջ ժողվեմ բոլոր աչքերն այն, որտեղ քարացավ լույսը մեկընդմիշտ ու որոնք հավերժ մեղված կմնան այս աշխարի մեծ խաղացողների հայացքին լպիրշ, որից որ այնպես վավաշոտ ու լիրկ դեռ ներկանում են ցեղեր հեշտասեր, ոնց ամբարոներ ամենավերջին։ Հայրենիք, քո ներկայությունն այնքան շատ է, որ միշտ բացակա եմ ինձնից ստանում։ Թույլ տուր տեղավորվել բախտիդ կողքին, առանց նախապայմանների, հաճոյանքը ջնջած։ Թույլ տուր ներկայանալ ներկայությանդ, որ ժամանակների սինթետիկ սլացվում չի հանդուրժում բնեղեն կերտվածներին, որ գերադասունների մոլերանդության մեջ ստորադասունների առջև չի ընկրկում։ Ես քարեր տաշելով հասա քարակույտերի մոլորակը, քո ներկայությունն այնքան շատ է, որ ամեն օր գնում եմ խղճի որսի։ Ես անխնա հոսում էի ձեր աչքերով, հորդառատ թափվում ձեր մտքերին, ինձ ներեք, թե ձեզ տրվել եմ բերով, որ երբեք ուսիցս վայր չդրի։ Ես անխնա ծնվում էի ձեր երազում, լուսաշարապ հորդում ձեր աստղերից, ու անսանց ու պորկում ձեր ժամանակում ճամփաներ էի հյուսում խուլ վախերից։ Ես անխնա տրվում էի ձեր կարոտին, սպասումներից ձեր փշեր հանում, ու թափանցիկ էի ձեր ճերմակին ու ձեր սևի վրա հարթ ու սահում։ Ես անխնա խաչվեցի ձեր սրտերին, անդուր, անհասե ու անանուն, ու մի օր տեսա դուք եք իմ գերին, ու ձեր բույնն իմ մեջ է իրիկնանում։ Ես քամիների հետ գնացի, որ փոթորիկների դեմքով վերադառնամ, չհայցելով ձեր մաշված գտասրտությունը, որ ճմրթվել է ժամանակի գրպաններում, բայց ես չընդունվածի նման չեմ գա, ճարահատյալի դեմքով,
նվիրյալի երկուվածությամբ ուժասպառի հետքով, ես կգամ երկարելու ձեր գիշերներում, ուր քամիները սսկվել են վաղուց։ Խոսքերը սահում են դեպի վար, դեպի վեր, շշուկներն են թևում ապրելս, դարձել է դժվար, մեռնելուն ուժս, չի բավում։ Ծանրության կենտրոն եմ փնտրում, որտեղ եմ գտնեմ ինձ մեկը, թե փրկվեմ հողմերից անդադրում, կսանձեմ քամիներ, որ մեր կեն։ Ծանրության կենտրոն եմ փնտրում, հոգուցս գլորվել եմ դուրս, ամեն խոսք թվում է երթում, ամեն ելք քողարկված փախուստ։ Թե ինչու ճնշկոկին հիշեցի, ու մեջս սովարեց մի բուրդող, երբ մարդիկ կամացուկ հուշեցին, խղճալը մոդայիկ չէ վաղուց։ Առավոտն անհույս է թվում, երազը տապալված ծիուպես, կապույտը գորշից է անթեղվում, ճերմակն է, ճչխուկ է, ասես։ Հայրենիք, երբ քորերին ես դարձ դարձում եմ հույսերս լազուր,
ու միանում եմ հաղթություններիդ, որ խիղճ ճառագեմ, հասկանում եմ, որ ոչինչ չի եղել իմ ճամփինի զոր, որ ինքնությունս միայն քեզանով ես պիտի փրկեմ, երբ հայացքիս մեջ քո տեսլականն եմ ծածկում ծրարում, որ որդոց որդի հասցնեմ ոգին քո սասնադավթի, նոր թռիչքներդ իմ երկինքներին թևեր են դրում, որ ես չկանգնեմ հին օտարության չարչրկված ճամփին։ Երբ գոյությունս քո հավերժության ծառն է վերծանում ու կեղևիդ տակ բացվում են հազար դավ ու դավանանք, ախր ինչպես են քեզ հեռվից սիրում, ես չեմ հասկանում, երբ միայն քեզ հետ արժե աշխարհի դռները բանալ, երբ հերոսներդ իմ մեջ սխրանքի բույներ են դնում, որ վաղվա օրս նոր իրողությամբ քո դուռը բանա, հաղթություններս արյանս կանչով քո սիրտն են հոսում ու սաղարթ հույսիս իջնում է վրատ իբրև մանանա։ Շնորհակալ եմ բոլորիդ, ուզում էի անպայման հենց այս լսարանին հասցնել իմ բաժին պատերազմը, մնացեք խաղաղությամբ, թող ոչ մի արկ 82 միլիմետրանոց, 122 միլիմետրանոց ամեն առավոտ իմ օրը սկսվում է սահմանային միջադեպերի հաշվառումից։ Ես բացում եմ իմ համակարգիչը վախով, և օրս կամ սպիտակ է կայսև, ես չեմ ուզում որևէ անգամ հաշվեմ կրակոցներ, թող այն միայն լինի խաղաղություն բերել։